Ահա, նկատում եք, որ ակցիայի մասնակիցները քայլում են։ Այժմ փորձենք հասկանալ, թե նրանց հետակա գործողությունները որոնք են և այսպես քայլելով ուր են գնում։ Դիտան արմենիայի պաշտպանի։ Դրա համար բախտի սուր բաներ է։ 20 հոգի իրանք է։ Դե քո տենան իրանց աշկո, 20 հոգի։ Կներեք, այսպես ուր եք քայլում, դեպի ուր եք գնում։ Մաքրոտին շրջում ենք։ Շրջում ենք, մեր յուղն է, մեր հանայքն է, մեր քաղաքը, մեր մաքրոտն է, ելենք ման են գալի, շրջում ենք, մաքրոտ ենք շնչում։ Ունենք դրա իրավունքը, թե չէ ունենք։ Մեր իրավունքները հիմա էլ ոչ մեկի չենք խանգարում։ Մեզ համար քայլում ենք։ Ակցիա ենք չենք անում, փողոց չենք փակել, քայլում ենք մի համար։ Ժողովուրդ ջան, հենց գալիս են, էլ չենք լսում ոչ մեկ։ Այսինքն քայլում եք, որ որպեսի ճանապարհ չփակեք, որ բերման չենք։ Քեքի քայլելու։ Ուղղակի շրջում ենք մի համար, մեր տարածքերով, մեր ծրվեք իրարից։ Մեր սարերն է։ Սոցիալական հերավորություն պահում ենք, քայլում ենք, մաքուրոտ ենք շնչում, վայելում ենք մեր բնությունը, մայրամուտը։ Ինչե՞ որ եք քայլելու մաքուրոտ։ Չէ, մեր վագոն տնակները հանել, իրանցն են դրել, ընդեղ էլ կարանք պայքարի ժողովրդավարությունը ցավոսում։ Գնան, մենք պետք է գնանք որ։ Հերիք այս տարի սպասում ենք։ Մարտիկան դե փուչիկ են սա նստած, ոչ մի ոստիկան։ Ինչ են թողնի ոստիկանների հույսին։ Ասում եմ հիմնավոր, ասում եմ ոչ նախարար, ասենք ոչ մեկ ընդեղ adekvat մարտ չկա, ասենք որ չունի կառավարությունում ոչ մի պատասխան չկա։ Ինչ են նտած։ Լուր նստած պատեր։ Ական մարմինները ոչ մեկը չի ասում։ Այս ժողովուրդը սա արտեր է։ Ուրիշ ոչ մի բան։ Հարգելի հեռուստադիտողներ, ինչպես լսեցիք, ակցիայի մասնակիցները նշեցին, որ իրենք որևէ ակցիա չեն իրականացնում, այլ պարզապես դուրս են եկել զբոսանքի, իրենց փոխանցման մակրոտ են շնչում, սակայն նշեմ, որ ոստիկանության ներկայացուցիչներից ոմանք միացան քայլող քաղաքացիներին։ Hey, check.